Ագարակի անցակետում մի փոքր բեռնատարների կուտակումներ կան, այս պահի դրությամբ մոտավորապես 180 մեքենա կա, հասկանալի է, որ մաքսավորները չեն հասցնում, որովհետև կապը գնում գալիս է։ Ինչ եք կարծում, կառավարությունը ինչ է մտածում այլընտրանքային ճանապարհների, հասկանալի է, որ Վրաստանով են հիմա գալիս, Վրաստանի պորտերը հերիք են, որ լրիվ անցնեք, թե համարում եք, որ դեռ ժամանակը չէ։ Ձեր հարցի մեջ ձեր պատասխանը կա, դուք ասացիք մաքսավորները չեն հասնում, որովհետև կապը գնում գալիս է։ Ճիշտ պատասխանն է՝ կապը գնում գալիս է, մաքսավորների հասցնելու խնդիր չկա։ Իրանի Իսլամական Հանրապետության կողմում հասկանալի պատճառներով կան տեխնիկական խնդիրներ, այդ տեխնիկական խնդիրները շտկվում են, կառավարվում են, եւ ես ձեր հարցադրման արտակարգության որևէ առիթ չեմ տեսնում։ Ամեն ինչ աշխատում է բնականոն ռեժիմով։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։